Պարոն Վարդևանյան, բայց դուք եք դիստանցավորվում ՀՀԿ-ից կարծես, ու ինչի՞ց եք նեղվում։ Այսօր ամբողջ օրվա ընթացքում ելույթներից դուք եք ինչ որ հեռավորություն եք պահել, բայց ձեր հայտնի բարեկամները հանրապետականներ են։ Միգուցե վիրավորում եք իրանց։ Ըստ ուրեմն անցնենք ըստ էության քննարկմանը։ Հա, դրենք։ Իհարկե, ընդդիմությունը երկրորդ անգամ առաջադրել է Լիաննա Մանուկյանի թեկնածություն։ Խնդրում եմ հարգեք ձեր գործընկերոջը, խոսում ենք իրենց Հարգելի գործընկերներ, լռություն, համեցեք տիկին Մանուկյան։ Նոր թեկնածուի անունը հնչեցնելիս խմբակցության ղեկավարն ասաց, որ մենք բավարար չափով լավ չենք ներկայացրել մեր թեկնածուին եւ որոշեցին նոր մարտավարություն, գրանցվեցին բոլոր խմբակցությունը ամբողջությամբ եւ հարցերի եւ ելույթների համար։ Պարոն Կարապետյան, ես ձեր հետ համաձայն չեմ։ Մենք շատ ուշադիր լսել ենք ձեր բոլոր թեկնածուներին, բոլոր թեկնածուներին լսել ենք, հարցեր ենք տվել, ելույթներով արտահայտել ենք բոլոր մտահոգությունները եւ պարոն Վարդևանյան, ամենևին չեմ կիսում ձեր այն տեսակետը, որ մենք այո, ձերն է, հանձնաժողովի նախագահի այդ պաշտոնը ձերն է, բայց մենք խնդիր ենք տեսել թեկնածության հետ։ Եվ ես այն կարծիքին եմ, որ մենք պետք է բոլոր թեկնածուները շատ մանրամասն լսենք եւ կարծիք արտահայտենք։ Օրինակ, պարոն Ֆարմանյանի թե մասնագիտական, թե քաղաքական խոսույթը մեզ բերեց այն համոզման, որ վերջինս կոմպետենտ չէ այդ հանձնաժողովի նախագահը լինելու համար։ Հարցապատասխանի ժամանակ, հարցուպատասխանի երեկվա նաև հարցուպատասխանի ժամանակ արձագանքները լսելով համոզվեցի, որ մենք շատ ավելի քան հիմնավորված որոշում ենք կայացրել։ Եվ եթե խնդիրը սաբոտաժը լիներ, ինչպես հնչում է ձեր ելույթներում, մենք պարոն Վարդևանյանին չէինք ընտրի։ Նույնը չէինք անի Տիկի Գալստյանի դեպքում։ Եվ այստեղ դուք ձեր թեկնածուին, դուք ձեր թեկնածուին, գրեթե բոլորդ կամ կեսից ավելին պետական պարտքից հարց եք տալիս։ Ասում եք պետական պարտքը եւ այդ ամեն բոլոր հարցերը մասնագիտական տիրույթից դուրս է։ Այնքան նեղն եք գցում Տիկին Մանուկյանին, որ ասում է, վերջում ասում է, բայց ինչի եք նեղվել, ընկերներ ջան, կառավարելի է, 50%-ի սահմաններում է, մենք այդպես խնդիր չունենք։ Իմ հարցին հստակ ի պատասխան Տիկին Մանուկյանը ասաց, այո, այդպես է։ Ինչու եք փորձում այս ամբիոնը օգտագործել ուռճացված թվեր, ուռճացված մտքեր արտահայտելու համար։ Ու ընդհանրապես այստեղից այս ամբիոնից ինչ որ կանխատեսումներ անել հակաճգնաժամային, չգիտեմ, տնտեսական, չգիտեմ ինչերից, կառավարումից։ Ասում եք երկիրը պետք է հակաճգնաժամային կառավարման անցնի։ Որտեղ եք այդ ճգնաժամը տեսել։ Ինչ ճգնաժամի մասին է խոսքը, երբ միջազգային բոլոր կառույցները արձանագրում են, որ Հայաստանի տնտեսությունը կայուն զարգանում է, պարտքը կառավարելի է։ Ասում եք տոկոսադրույքները բարձր է, բայց ինչի՞ չեք ասում, որ մեր վերցրած վարկային տոկոսների մեծ մասը դրամային են։ Դրամային վարկեր են, այսինքն պորտֆելում գերակշռում է դրամային վարկերը։ Վարկերից եք խոսում, Տիկին Մանուկյան, դուք լսել եք, որ ես լինելով ֆինանսավարկային եւ բյուջետային հանձնաժողովի անդամ, ամեն հանձնաժողովի նիստին, յուրաքանչյուր նիստին, Տիկին Վարդանյանն էլ ինձ հետ միասին, մենք ասել ենք կենտրոնական բանկի ներկայացուցիչ ով եկել է, ասել ենք, որ ինչի է վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազում, բայց վարկի տոկոսադրույքը չի նվազում։ Եվ դրա համար պետք չի ընդդիմադիր լինել։ Մենք արձանագրում ենք խնդիրը, բարձրաձայնում ենք, նույնիսկ այս դահլիճում, երբ եկել է ԿԲ ներկայացուցիչը, այդ մասին խոսել ենք։ Եվ եղել է պատասխան, եւ եղել է նաև աշխատանք մեր կողմից այդ ուղղությամբ։ Այսօր ի դեպ ունենք արդեն այդ աշխատանքի արդյունքները։ Որոշ բանկեր վարկային տոկոսադրույքները նվազեցրել են։ Բայց նաև հիմնավորված է եղել, ինչու չեն կարողանում դա նվազեցնել։ Ուզում եմ ասել, պետք չի այստեղ էլի օգտվել այդ առիթից եւ ինչ որ հայտարարություն անել, որը ավելի շատ ուռճացված է։ Եկեք համեմատենք ԱՄՆ-ի պետական պարտքը՝ 39 տրիլիոն դոլար է, ՀՆԱ-ի 100%-ն է։ Ճապոնիայինը ՀՆԱ-ի 250%-ից ավելին է։ Հիմա այս նշածս երկրները զարգանում են, թե սնանկանում են։ Ուրախ եմ, որ նաև կրկին անգամ հիշեցնեմ, որ էլի դուք արձանագրել եք, որ կառավարելի տիրույթում է պարտքը։ Օրինակ, 2016 թվականին Հայաստանի տնտեսական աճը կազմել է ընդամենը 0.2%, իսկ պետական պարտքը աճել է 850 միլիոն դոլարով։ 2025 թվականին պետական պարտքն ավելացել է 1.7 միլիարդ դոլարով, բայց գիտեք որքան է կազմել տնտեսական աճը՝ 7.2% տարբերությունը։ Հարգելի գործընկերներ, երբ խոսում եք պարտքից, խոսեք նաև դրա արդյունաբերությունից ու գեներացրած արդյունքից։ Ու չեմ հիշում, որ այսօր ուժեղ Հայաստանում տեղավորված որևէ փորձագետ այն ժամանակ, որ այդ տնտեսական աճն էր, ահազանգեր, թե ինչու է պետական պարտքը իր տնտեսական արդյունքը չի ապահովում։ Օրինակ, խոսում ենք, ինչու չեք խոսում մեր պետական աջակցության ծրագրերից։ Ինչու չեք ասում, լավ ծրագրեր ունեք, արդյունաբերության ոլորտում սարքավորումներ, վերազինման, լիզինգային ծրագրեր ունենք, ի դեպ, դուք ձեր խմբակցության բոլոր անդամները, ովքեր ունեն այդ բիզնեսից օգտվում են, այդ ծրագրից օգտվում են, դուք։ Հիմա դա արդյունավետ է, թե անարդյունավետ է։ Փաստում եք, որ լավ ծրագիր է, եւ դուք օգտվում եք։ Դուք չեք խոսում արժեք ստեղծող կապիտալ ծախսերից։ Թողել ենք բովանդակային մասնագիտական մասը, եկել այստեղից ասում ենք Snoop Dogg, ֆեստիվալ, չգիտեմ, շատ կարևոր է, որ խոսենք բովանդակությունից։ Այստեղ անդադար խոսում ենք 0% վարկերից։ Ասում եք պետք է իջացնենք ΠՄԶ-ները 0%, բայց ասում եք ու հիմնական շեշտադրումը անկեղծ լսել եմ իրավաբանական ծառայություններ։ Տենց կողքից ասում եք դե նաև այլ ծառայություններ։ Հաշվապահականն է կար, մյուս ծառայություններն է կար, իրավաբանական ծառայություններ։ Օրինակ, կանխիկ գործառնություններից եք խոսում, ասել եք պատուհաս է դարձել մեր գլխին։ Այդ որ այդ տոկոսադրույքները նվազեցնում եք, որտեվ ձեր բոլորդ բիզնեսից եք եւ ուզում եք այս ամբիոնը ձեր լիազորությունները օգտագործեք ի շահ այն ամենի, ինչում որ դուք ներգրաված եք, այնպես ինչպես հեծը օգտագործել եք ի շահ ձեր բիզնեսի։ Պետք է դա ասել։ Եվ այստեղից պարոն Գևորգյանը երբ ասում է գնացեք գյուղեր, գնացեք գյուղեր, պարոն Գևորգյան, գտեք մեկ կուսակցություն, ով մեզանից շատ եղել է գյուղերում, շփվել է գյուղացիների հետ, եղել է ուղիղ քաղաքացու եւ գյուղացու կողքին։ Իսկ խմբակցությունը իր ավարտելով եւ ամփոփելով ասեմ, որ խմբակցությունը իր դիրքորոշումը կհայտնի ընտրությամբ։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, տիկին Մանուկյան։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։